Ազգային ժողովի մեծարգու նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, հարգելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ։ Նախ ուզում եմ պարզաբանել, որ այսօրվա իմ առաջադրումը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու, կրում է ֆորմալ բնույթ, և ես ելքհմբակության կողմից վարչապետի թեկնածու առաջադրվել եմ ոչ թե վարչապետ ընտրվելու, այլ վարչապետ չընտրվելու համար։ Հետևաբար, ազգային ժողովը այսօր չպետք է քվեարկի իմ օգտին։ Իսկ առաջադրման իմաստը առաջկա խորհրդանական ընտրությունների լեգիտիմության շուրջ շարկումների որևէ հնարավորություն չթողնելն է, առաջիկա ընտրությունները կասեցնելու որևէ իրավական սողանցքը բացառել է, ինչին ես ավելի ուշ, ավելի մանրամասն կանդրադառնամ։ Այս պահին ուզում եմ ընդգծել, որ միանշանակ է և աներկբա, որ առաջիկա դեկտեմբերին ունենալու ենք արտահերթ խորհրդանական ընտրություններ, որոնք ի վերջո պետք է դառնան Հայաստանում 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներին տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության վերջնական հաղթանակի վերջնական հանգրվանը։ Մինչ այդ, սակայն, ազգային ժողովի այս ամբիոնին վերստին գտնվելը լավ առիթ եմ համարում խոսելու վերջին 5.5 ամիսներին Հայաստանում տեղի ունեցած իրադարձությունների, դրանց խորքային իմաստի և քաղաքական նշանակության մասին։ Նախ ուզում եմ անդրադառնալ հարցին, թե այնուամենայնիվ ինչ էր Հայաստանում տեղի ունեցածը՝ հեղափոխություն, թե պարզապես իշխանափոխություն։ Ինձ համար միանշանակ է և աներկբա, որ Հայաստանում տեղի է ունեցել հեղափոխություն, հատկապես հեղափոխություն, որովհետև տեղի է ունեցել հասարակական ֆորմացիայի իրական փոփոխություն։ Իսկ այդ փոփոխության իմաստն այն է, որ մինչև 2018 թվականի ապրիլը Հայաստանում դոմինանտ քաղաքական գործոնը որոշիչ ուժը հանդիսանում էր քրեական, տնտեսական, քաղաքական էլիտան, որի և պատկանում էր ողջ իշխանությունը, իսկ հեղափոխությունից հետո Հայաստանի դոմինանտ քաղաքական գործոնը, որոշիչ քաղաքական ուժը հանդիսանում էր ժողովուրդը, որը և կարողացավ այդ նույն քաղաքական և տնտեսական էլիտային պարտադրել, որ իր նախընտրած թեկնածուին ընտրեն Հայաստանի Հանրապետության վարչապետ և ճանաչեն ժողովրդի իշխանությունը։ Այս թեման հրատապ է այնքանով, որ կան քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ, ովքեր հայտարարում են և պնդում, թե Հայաստանում ընդամենը իշխանափոխություն է տեղի ունեցել և ոչ թե հեղափոխություն։ ճշմարտությունն իրականում հակառակն է։ Հայաստանում հեղափոխություն տեղի է ունեցել, սակայն իշխանափոխություն դեռևս տեղի չի ունեցել, համենայն դեպս ամբողջական իշխանափոխություն։ Այո, Հայաստանում հաստատված է ժողովրդի իշխանություն։ Այո, Հայաստանում հաստատված է ժողովրդի կառավարություն։ Բայց ժողովուրդը և ժողովրդական կառավարությունը դեռևս չունեն իրենց գաղափարներն ու իդեալները լիարժեքորեն կյանքի կոչելու գործիքը, որովհետև պետական կառավարման համակարգը, եթե ոչ ամբողջությամբ, առնվազն մի հսկայական մասով, ոչ միայն գործում է հին տրամաբանությամբ և սովորույթներով, այլև հին համակարգի վերադարձի թաքուն հույսը սրտի մեջ պահած։ 2018 թվականի մայիսի 8-ից, այսինքն իմ վարչապետ ընտրվելուց հետո, Հայաստանում տասնյակ պաշտոնյաների նկատմամբ քրեական գործեր են հարուցվել չարաշահումների, կաշառքների, յուրացումների մեղադրանքով։ Ես տվյալ պահին նկատի չունեմ այն գործերը, որոնք հարուցվել են մայիսի 8-ից կամ ապրիլ մայիսից առաջ տեղի ունեցած դեպքերի կապակցությամբ։ Ես խոսում եմ այն արարքների մասին, որոնք տեղի են ունեցել հեղափոխությունից հետո, իմ վարչապետ ընտրվելուց հետո։ Ինձ համար երկար ժամանակ հասկանալի չէր, թե ինչպես կարող է 2018 թվականի ապրիլ-մայիսից հետո որևէ պաշտոնյայի մտքով Հայաստանի Հանրապետությունում անցնի կաշառք վերցնել, յուրացումներ անել և այդպես շարունակ։ Ընդ որում, հեղափոխությունից ամիսներ, շաբաթներ, նույնիսկ օրեր անց։ Այսինքն պատկերացնում եք, Հայաստանում այդպիսի իրադարձություններ են տեղի ունեցել, հրապարակային, բոլորի աչքի առաջ,
Եվ Հայաստանում կա պաշտոնյա, որը կաշառքա պահանջում եւ վերցնում։ Հայաստանում կա պաշտոնյա, որը յուրացում է թույլ տալիս իրեն։ Սա անտրամաբանական է։ Պատկերացրեք, հեղափոխությունից մի շաբաթ անց 15-20 օր անց կա պաշտոնյա, որը կաշառքա վերցնում եւ բռնվում, ապացուցվում է դա։ Պատասխանը մեկն է։ Որևէ այլ տրամաբանություն չի կարող լինել։ Կոնկրետ այս դահլիճից Եվ նախկին խորհրդարանական մեծամասնություն հանդիսացող քաղաքական ուժից հեղափոխության հաղթանակի հաջորդ իսկ պահից հին համակարգին ազդակներ են փոխանցվել եւ փոխանցվում, թե այս ամենը մի քանի ամսվա հեռանկար ունի, թե այս ամենը շուտով ետ է պատտվելու եւ հին համակարգը վերադառնալու է։ Այսինքն այդ մարդիկ, ովքեր շարունակում են գործել հին տրամաբանությամբ, նրանք գերմարտիկ չեն, նրանք պետք է ներշնչանքի աղբյուր ունենան։ Չի լինում այդպես։ Եվ հետևաբար ներշնչանքի աղբյուրը խորհրդարանական նախկին մեծամասնությունն է եւ նախկին իշխող համակարգը։ Ընդ որում, այդ ներշնչանքը եղել է ոչ միայն ներքին խողովակներով, այլև հրապարակային։ Հանրապետական գուսակցության ներկայացուցիչները պարբերաբար հրապարակային հայտարարել են, թե Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունների համար նախադրյալներ չկան, թե Հայաստանում հաջորդ խորհրդարանական ընտրությունները տեղի են ունենալու 2022 թվականին։ Այս մասին հանրապետական խմբակցության ներկայացուցիչները մի քանի անգամ հարցազրույցներ են տվել, հայտարարություններ արել։ Այս ամենը արվել է մի քանի նպատակով։ Նախ հնարավորինս կոնսոլիդացված պահել երկար տարիներ Հայաստանում գործած պետական կոռումպացված համակարգը։ Երկրորդը՝ Հայաստանում հաստատված մթնոլորտը դարձնել հնարավորինս նյարդային, այսինքն անդադ մարդկանց տոկի տալ, որ մարդիկ հանդարտ իրանց կյանքով ապրելու հնարավորություն չունենան։ Հնարավորինս խաթարել տնտեսական եւ ներդրումային միջավայրը եւ հնարավորինս մեծ խոչընդոտներ ստեղծել գործող կառավարության համար եւ սпасել հարմար պահի ռևանշի հասնելու համար։ Ընդ որում, մինչև օրս 3 այդպիսի իրական փորձ է եղել ռևանշի հասնելու։ Առաջինը Ռոբերտ Քոչարյանի շուրջ կոնսոլիդացիա իրականացնելու փորձն էր, որը սակայն ձախողվեց հիմնական քաղաքական գործոնի ժողովրդի միանշանակ եւ հուշկու մերժման պատճառով։ Երկրորդ փորձը հոկտեմբերի 2-ին ազգային ժողովում տեղի ունեցածն էր, երբ խորհրդարանական ներողություն եմ խնդրում։ Երբ խորհրդարանական մեծամասնությամբ ձեռարբ այնպիսի փոփոխություններ էին իրականացվում ազգային ժողովի կանոնակարգ օրենքում, որ ժողովրդի գործոնը զրոյացվի ընթացիկ քաղաքական գործընթացների համատեքստում։ Բայց ընդամենը 2 ժամվա ընթացքում շուրջ 80,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ շրջափակեցին ազգային ժողովի շենքը եւ ցույց տվեցին, որ ժողովրդի քաղաքական գործոնը բացառելու բոլոր փորձերը, առանց բացառության բոլոր փորձերը կարժանանան ընդարձակ ժողովրդական դիմադրության։ Ռևանշի հասնելու երրորդ քայլը այս 2 շաբթի օրը ազգային ժողովում տեղի ունեցածն էր, երբ հանրապետական կուսակցությունը ստեյության բոյկոտեց եւ տապալեց ընտրական օրենսգրքում առաջադրվող փոփոխությունները։ Սա արվում էր նրա համար, որ առաջիկա արտահայտ խորհրդանական ընտրությունները տեղի ունենան գործող ընտրական օրենսգրքով, այսինքն ռեյտինգային ընտրակարգով, որովհետև հանրապետական կուսակցության ներկայացուցիչների եւ նրանց հետ ասոցացվող ուժերի եւ անձան շրջանում հանկարծակի հույս ծագեց, թե ռեյտինգային ընտրակարգը նրանց կարող է շանս տալ առաջիկա արտահերթ ընտրություններին հասնել ռևանշի։ Իսկ ինչն էր պատճառը, որ այդ մարդիկ սկսեցին մտածել այսպես։ Պատճառը պետք է ուղիղ կապել Կապանում Սյունիքի մարզկենտրոնում տեղի ունեցած քաղաքապետի ընտրությունների հետ։ Իսկ ինչ է տեղի ունեցել Կապանում։ Տեղի ունեցել հետևյալը։ Պարզվել է, որ հին ընտրական համակարգը, հին ընտրական մշակույթը Սյունիքի մարզում դեռևս կենսանակության ինչ որ նշաններ է ցույց տալիս։ Ինչ է սա նշանակում գործնականում։ Սա նշանակում է, որ Սյունիքի գործող
քրեական, քաղաքական եւ տնտեսական էլիտան իր ձեռքում շարունակելով պահել բավականին շոշափելի լծակներ, կարողացել է կոնսոլիդացիա ապահովել եւ ի վերջո մարդկանց մի որոշակի հատվածի հին մշակույթի եւ արժեքների տրամաբանությամբ կամ ավելի ճիշտ հին մոդելների մոդիֆիկացված ձևերով նրանց ուղղորդել որոշակի քվեարկությամբ ի վերջո հասնելով իրենց համար ցանկալի արդյունքին։ Հարապետականները հույս ունեն, ահա, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում նրանց կհաջողվի գործարկել կապանյան մոդելը։ Լրագրողներն ու վերլուծաբանները միանշանակ ճիշտ են, որ այդքան մեծ ուշադրություն են դարձնում կապանի ընտրություններին, բայց նրանք սխալվում են մեծապես, երբ տեղի ունեցածը կապում են Հունան Պողոսյանին Սյունիքի մարզպետ նշանակելու հետ։ Ընդհակառակը, Հունան Պողոսյանին Սյունիքի մարզպետ նշանակելու որոշումներ կապված Սյունիքում հին համակարգի գոյության վերաբերյալ կառավարության համոզմունքի եւ ստացված տեղեկատվության հետ։ Իմ համոզմունքը հետեւյալն է. Սյունիքում հեղափոխություն տեղի չի ունենալու այնքան ժամանակ, քանի դեռ մարզում կան տնտեսական եւ քրեական ուժեր, ովքեր մտածում են, թե իրենք ավելի հզոր են ու կարող, քան պետական ժողովրդական իշխանությունը։ Սյունիքում պետական իշխանությունը պետք է այլընտրանք չունենա։ Սյունիքում պետք է հաստատվի անառարկելի եւ աներկբա պետական ժողովրդական իշխանություն, ուսա ոչ թե քաղաքական խնդիր է, այլ ազգային անվտանգության կարևորագույն հիմնահարց, որի մի շարք պարամետրերի անդրադարձել եմ հոկտեմբերի 19-ին Կապանում ունեցած ելույթում։ Եվ 5 ամիսների ընթացքում ձևավորված իմ աներկբա համոզմունքն է, որ այս խնդիրը կկարողանա լուծել միայն ու միայն կառավարման մեծ փորձ, քաղաքական հին համակարգի գործունեության բոլոր մանրամասներին եւ նրբություններին ծանոթ այնպիսի մի մասպետ, ով կկարողանա կասեցնել նաև իրավապահ համակարգի նպատակմամբ հին տնտեսական եւ քրեական էլիտայի ազդեցությունը։ Ինչպես ասում են, սա այն դեպքն է, երբ սեպը սեպով պիտի հանես։ Ահա հենց սա է Հայաստանի ոստիկանության պետի երկարամյա տեղակալ Հունան Պողոսյանին Սյունիքի մասպետ նշանակելու որոշման պատճառը։ Եվ այդ որոշման հիմնական շարժառիթը ոչ թե Սյունիքում նոր դիկտատուրա հաստատելն է, այլ Սյունիքի հպարտ քաղաքացիների ազատությունների եւ իրավունքների երեսխավորումը, որը պարզապես անհնար կլինի առանց քրեական էլիտայի, առանց տնտեսական էլիտայի անառողջ ազդեցությունները չեզոքացնելու։ Եվ դա մի խնդիր է, որ մենք լուծելու ենք հստակ, վճռական եւ անառարկելիորեն։ Այս ամենի ֆոնին բնական հարց կծակի, թե ինչու այդ պարագայում մենք ընդունեցինք կապանի քաղաքապետի ընտրությունների արդյունքները եւ դա համարեցինք ժողովրդավարության հաղթանակ։ Առաջին հերթին ցույց տալու համար մեր անկեղծությունը, որ մեր միակ նպատակը ժողովրդի իշխանությունն է, ժողովրդի ազատությունը։ Ես ինքս ժամանակին տեսել եմ, թե ինչպես ընտրությունների արդյունքների կեղծումները հիմնավորում են բազմաթիվ պետական եւ ազգային եւ այլ նպատակներով։ Այսինքն, երբեք որևէ ընտրություն չի կեղծվել այն պատճառաբանությամբ, որ մենք պետք է ատամներով պահենք իշխանությունը, միշտ էլ բերվում են։ Ես որպես լրագրող այդ բոլոր իրադարձությունները լուսաբանել, միշտ էլ բերվում են պատճառներ։ Միշտ են ընդհու պասումա, բայ վատ կլներ, որ դարասկզբին են ընտրություններով, որով Հիտլերը ընտրվեց, այդ եթե լներ մի հատ քաղաքական ուժ, որ այդ ընտրությունների արդյունքները մի քիչ բան աներ, բան կլներ։ Մենք չենք ուզում բան անենք, որ բանը լինի, մենք ուզում ենք անկեղծ երկխոսություն ունենալ մեր ժողովրդի հետ։ Մենք ուզում ենք գործել բաց, թափանցիկ հրապարակային։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ չընդունել, որ ընտրությունների պաշտոնական արդյունքները ձևավորվել են ժողովրդի քվեարկության արդյունքով։ Եվ հետո հարային կարծիքի մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ քվեարկողների մեծ մասը քվեարկել է իր անկեղծ համոզմունքի համաձայն։
եւ հին հնդրական համակարգի տրամաբանությամբ քվեարկել է բացարձակ փոքրամասնությունը, որի պահվածքը ցավոք վճռական է եղել ընտրությունների վերջնական արդյունքների համար։ Տեղի ունեցած քվեարկության արդյունքները ընդունելով է, որ մենք կարող ենք շարունակել մեր անկեղծ երկխոսությունը հանրության հետ։ Նրան ավելի մանրամասն եւ տեսանելի բացատրելով մեր գործողությունների մոտիվացիան, նրան գործնականում ի ցույց դնելով յուրաքանչյուր քաղաքացու քվեի վճռական եւ շրջադարձային նշանակությունը, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի ավելի շոշափելի տեսնի, թե իր քվեարկությունը ինչպիսի արձագանքների եւ ազդեցությունների տեղիք է տալիս ողջ քաղաքական դաշտում եւ ողջ ներքաղաքական իրավիճակի վրա։ Իմ ամբողջ քաղաքական գործունեությունը նվիրված է եղել սրան, որ ես փորձել եմ ամեն քաղաքացու ներկայացնել, համոզել, որ իր մի քվե ամենավճռական գործոնն է, որ կարող է գոյություն ունենալ։ Իմ երկարամյա քաղաքական գործունեության բանավեճը երկխոսությունը մարդկանց հետ է տեղել, որ մարդիկ ասել, նա դեմ մենք մի ձայնով ինչ ենք որոշում, մեր մի ձայնից է կախված, եւ ես փորձել եմ համոզել մարդկանց, որ այո, ամեն ինչ կախված է ձեր մի ձայնից։ Եվ հեղափոխությունը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ Հայաստանի քաղաքացիների մեծ ամասնությունը մի պահ ընդունեց եւ դիտակցեց, որ այո, վճռական քաղաքական գործոնը իր բացառապես իր մի քաղաքացու որոշումն է, թե ինչ պետք է տեղի ունենա։ Եվ շատ կարեւոր է, որ մենք կարողանանք այս տրամաբանությունը հստակ նկարագրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Հատուկ ուզում եմ ընդգծել կապանում տեղի ունեցած քվեարկությունը ու նրա արդյունքները օրինական են։ Քվեարկության պաշտոնական արդյունքները արտահայտում են մարդկանց ընտրությունը, բայց իմ քաղաքական դիրքորոշում նայն է, որ քրեական և տնտեսական էլիտան անառողջ ազդեցություն են ունեցել ընտրությունների արդյունքների վրա, նայն այն բանի շնորհիվ, որ հեղափոխությունը իրոք դեռևս ոչ բոլորին է հասել և ոչ բոլորն են զգացել և գնահատել իրենց ազատությունը։ Եվ մեր խնդիրը կոնկրետ է և գործնական։ Ազատությունը ողջ Հայաստանում, այդ թվում և Սյունիքում պետք է լինեն ոչ թե դեկլարացիա և հայտարարություն, այլ կիրառական գործիք, որից կարող է օգտվել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, և մեր քաղաքական խնդիրն է այդ ազատությունը բոլորի համար իրապես դարձնել հասանելի։ Ի դեպ, ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել ևս մեկ հանգամանքի վրա։ Երբ ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյա հանդիսացող Վալերի Օսիպյանը և ազգային անվտանգության նախկինում բարձրաստիճան, հեղափոխությունից առաջ բարձրաստիճան պաշտոնյա հանդիսացած Վալերի Օսիպյանը և ազգային անվտանգության ծառայությունում նախկինում բարձրաստիճան պաշտոնյա հանդիսացած Արթուր Վանեցյանը նշանակվեցին համապատասխանաբար ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության տնօրեն, շատ մեծ աղմուկ բարձրացավ անհասկանալիության, շատ մեծ դիսկուրս եղավ, բայց մեկ երկու քննարկումից հետո այդ թեման ըստեղությամբ փակվեց։ Հունան Պողոսյանի դեպքում Facebook-յան և ոչ միայն Facebook-յան ալիքը բավական երկար տևեց, որովհետև ազնիվ հարցադրումների, ընդունելի հարցադրումների և մտահոգությունների ֆոնը Սյունիքում հաստատված որոշ տնտեսական և քրեական շրջանակներ հմտությամբ օգտագործեցին, այդ թվում օգտագործելով իրենց ձեռքի տակ գտնվող և իրենց վերահսկողության տակ գտնվող լրատվամիջոցները, և հնարավոր է կրկին փորձեն օգտագործել իրենց անվտանգության խնդիրն ապահովելու Սյունիքում միահեծան և հակապետական իշխանություն պահպանելու և հաստատելու համար։ Այս թեմային այսքան մանրամասն անդրադառնում եմ, որովհետև, ինչպես ասեցի, սա չափազանց կարևոր նշանակություն ունեցող ներքաղաքական դրվագ է, մյուս կողմից, որպես ժողովրդի պահանջով վարչապետ ընտրված մարդ, ես չեմ կարող թույլ տալ, որ մեր որոշումների հետ կապված որևէ պարընթերցում և այլաբանություն,
Որևէ սխալ մեկնաբանություն, սխալ են առումով մեր մոտիվացիաների առումով, ես չեմ ասում ենք հանկարծ սխալ չհասկանանք, այլ անսխալական ենք, բայց մեր մոտիվացիաները պետք է միջև վերջ բաց, անկեղծ, թափանցիկ, տեսանելի լինեն մեր հանրությանը եւ ժողովրդի։ Այս համատեքստում իհարկե բազմաթիվ եւ մի շարք լեգիտիմ հարցեր են առաջանում։ Մասնավորապես խոսքը այն մասին է, թե երբ որ մենք այնուամենայնիվ չենք բացառում, որ այդ թվում հանրապետական կուսակցությունը ներկայացրած կամ իշխանությունը ներկայացրած, նույնիսկ խմբակցությունը ներկայացրած անձինք կարող են համագործակցել մեզ հետ, շատ լեգիտիմ հարց է առաջանում, բայց որն է սահմանը, չէ՞ որ պետք է լինի սահման։ Ես ուզում եմ ընդգծել երկու կարևորագույն գործում։ Առաջինը, կոռուպցիայի մեջ ներգրաված լինել չլինելը, ընդ որում ոչ թե որպես քաղաքական դեկլարացիա, այլ որպես կոնկրետ գործ, կոնկրետ փաստ, կոնկրետ մեղադրանք։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև այսօր ստեղծված են բոլոր պայմանները, որպեսզի յուրաքանչյուր գործ, սկսած գործող պաշտոնյաներից, շարունակած նախկին պաշտոնյաներով, այսպես ասած նոր սերնդի պաշտոնյաներով, ովքեր հեղափոխությունից հետո են պաշտոնյա դարձել, հեղափոխությունից առաջ պաշտոնյա դարձածներ կամ եղած, որևէ խոչընդոտ չկա, որ որևէ գործ մանրամասն եւ միջևերջ քննվի։ Որոշ տեխնիկական խոչընդոտներ կան, որոնց ես հիմա մի քիչ հետո իմ ելույթում կանդրադառնամ։ Այսինքն ես այս ամբյոնից հայտարել եմ վարչապետի թեկնածու որպես կամ հետագայում նաև վարչապետ, եթե մի գործ առնչվի նույնիսկ ինձ եւ իմ ընտանիքի անդամներին, ես իմ քաղաքական գործունեությունը, անցած ճանապարհը անիմաստ կհամարեմ, անիմաստ, եթե որևէ քաղաքական խոչընդոտ լինի քննության եւ ճշմարտության ամբողջական բացահայտման ճանապարհը։ Ուրեմն առաջինը, կոռուպցիայի հետ կոնկրետ առնչություններ ունեցած եւ կոռուպցիայի մեջ թաթախված որևէ պաշտոնյա չի կարող Հայաստանում մեր իշխանության տարիներին զբաղեցնել պաշտոն։ Երկրորդը, արյան հետ առնչություն ունեցած որևէ պաշտոնյա չի կարող տեղ զբաղեցնել իշխանության մեջ։ Երրորդը, կառավարման անարդյունավետ օրինակ ցույց տված պաշտոնյաները, ընդ որում այս սկզբունքները ասեմ վերաբերում է ոչ միայն նախկին, ինչ ենք մենք անընդհատ կենտրոնանում նախկինի վրա, չէ՞, որովհետև իսկ ո՞վ է ասում, որ նրանք ովքեր նոր են միայն պաշտոն ստանձնում, նրանք հրեշտակներ են, իսկ ո՞վ է ասում։ Ես այս ընթացքում անտանելի հիասթափություններ եւ ստրեսներ եմ ապրել, եւ երբ որ եղել են մարդիկ, ովքեր հանդես գալով որպես հեղափոխության ամենաջերմերանդ պաշտպան, ամենասկզբունքային, ամենամաքուր, մի քանի ամսվա մեջ, մի քանի շաբաթվա մեջ քանդուքար են եղել։ Եվ ես չեմ կարող այս մասին չասել, որտեվ դա անազնիվ կլինի մեր ժողովրդի առաջ, անազնիվ կլինի առաջին հերթին ինքներս մեր առաջ, այո, եւ այս կտրվածքով ինձ համար բացարձակապես տարբերություն չկա նախկին թե ներկա, այս համար տարբերություն չկա նույնիսկ եթե խոսքը լինի անձամբ իմ մասին, որովհետև սկզբունքը եւ ճշմարտությունը ամենակարևորն են։ Եթե մենք մի միլիմետր շեղվեցինք ճշմարտությունից, եթե մի միլիմետր մենք շեղմեցինք մարդկանց աչքերի մեջ ուղիղ նայելուց, ուրեմն մեր ամբողջ կյանքը, գործունեությունը եւ այս ամեն ինչը անիմաստ է, մենք իրավունք չունենք որևէ ընկերական կապ, որևէ ազգակցական կապ, որևէ ընտանեկան կապ ավելի բարձր գնահատել, քան այն արժեքները, որ մենք միասին ստեղծել ենք։ Դա կլինի ուղիղ դավաճանություն պետության նկատմամբ, հայրենիքի նկատմամբ, ժողովրդի նկատմամբ։ Եվ ես ուզում եմ ասել բոլոր այն քաղաքացիներին,
Ովքեր տարբեր առիթով մեզ քննադատում են։ Ես ուզում եմ ասել, որ ձեր յուրաքանչյուր քննադատություն շատ ուղիղ ընկալվում է, շատ ուղիղ վերլուծվում է, շատ ուղիղ հետևություններ են արվում։ Բայց նույնիսկ այդ պարագայում մենք կավլիցի չենք մտածում, որ մենք պետք է լինենք այնպիսի կառավարություն, որին ընդհանրապես չքննադատեն։ Որովհետև դա բնական պրոցես է։ Որովհետև գիտեք, ընդհանրապես շատ է խոսվում այն մասին, այդ էլ կա։ Այ ով փորձ ունի, ով փորձ չունի։ Մենք քննադատում ենք եւ անփորձների նշանակելու մեջ, մեզ քննադատում են եւ փորձվածների նշանակելու մեջ։ Որովհետև ամեն քայլ իհարկե արժանի է քննադատության եւ լավ է, որ քննադատում են։ Բայց ես ուզում եմ ձեզ մի բան ասել։ Այն ինչ որ մենք հիմա անում ենք եւ այն ինչ որ մենք արել ենք, դրա փորձը ոչ մեկ չունի, որովհետև այն ինչ մենք հիմա տեղի ունենում Հայաստանում, աշխարի ոչ մի երկրում նախկինում երբեք տեղի չի ունեցել։ Այն ինչ տեղի ունեցել Հայաստանում, այդպիսի փորձ չկա, որ մենք իմանանք, բանաձևեր չկան։ Այսօր աշխարհում գոյություն ունեցող բոլոր համակարգերի ձևավորման համար դա գիտահետազոտական, մանրամասն նկարագրված գրքեր, տեսություններ եւ այլն։ Այն ինչ մենք արել ենք, դուրս է եղել բոլոր տեսություններից, բոլոր, այդ թվում խոստովանենք մեր ընկալումներից, եւ այն ինչ մենք հիմա անում ենք, դուրս է բոլոր ընկալումներից։ Այն ինչ մենք անում ենք, դա դուրս է բոլոր ստանդարտներից։ Եվ սա է մեր հիմնական առաքելությունը։ Եվ սա է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովրդին առանձնահատուկ է դարձնում երկիր մոլորակի վրա։ Այնպես որ որևէ մեկը չմտածի, թե ինքը ունի բավարար փորձ այն երկիր, այն նոր Հայաստանը, որը մենք պետք է ստեղծենք, ստեղծելու, որովհետեւ այդ նոր Հայաստանը երբեք չի եղել։ Չի եղել նաև նոր Շոտլանդիայի տեսքով, կամ նոր Նորվեգիայի, կամ Դանիայի, կամ Բրիտանիայի, սա այն ինչ որ մենք ուզում ենք անել։ Այն ինչ որ մենք արդեն արել ենք, եզակի է, ունիկալ, եւ աշխարհում սրա փորձը չկա։ Որևէ մեկը չի կարող մեզ ասել, որ այ պետք է հաջորդ քայլը է սա, հաջորդ քայլը է սա, ճանապարհային քարտեզ է սա։ Սա մի process է, որի մեջով մենք պետք է անցնենք։ Մենք առաջամարտիկ ենք այս իմաստով։ Եվ մենք չպետք է վախենանք առաջամարտիկ լինել, որովհետև դա, կարծում եմ, մեծացնում է, բարձրացնում է մեր ժողովրդի եւ մեր պետության հեղինակությունը ամբողջ աշխարհում։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, ձեր բոլոր մեսիջները ընկալված են, ձեր բոլոր քննադատությունները ընդունված են, եւ այո, ես ողջունում եմ քաղաքացիական հասարակության այն ներկայացուցիչներին, այն լրատվամիջոցներին, ովքեր խոշորացույցի տակ են առնում բոլոր պաշտոնյաների կյանքը, կենսագրությունը, ունեցվածքը, եկամուտները։ Մենք երբեք ճշմարտությունից չենք վախենալու։ Մենք միշտ համագործակցել ենք բոլոր նրանց հետ, ովքեր պայքարում են հանուն ճշմարտության։ Անկախ նրանից, այդ ճշմարտությունը մեզ համար դրական կլինի, թե բացասական։ Բայց մյուս կողմից ես հույս ունեմ, որևէ մեկը չի ուզում Հայաստանում տեսնել անողնաշար, անդեմ, անկարծիք որոշումներ կայացնելու անընդունակ, ամեն քննադատությունի ճկվող, ամեն հարվածից քանդվող եւ նակաուտի ենթարկվող կառավարություն։ Ես հույս ունեմ, ոչ մեկ չի ուզում այդպիսի կառավարություն ունենալ, որովհետեւ աշխարհում կան լավ կառավարություններ, վատ կառավարություններ, արդյունավետ կառավարություններ, անարդյունավետ կառավարություններ, բայց յուրաքանչյուր պետության համար ամենամեծ աղետը թույլ կառավարությունն է։ Ցանկացած երկրի համար ամենամեծ աղետը թույլ ղեկավարն է, թույլ իշխանությունն է։ Եվ մեր իշխանությունը երբեք չի լինելու թույլ։ Մեր իշխանությունը լինելու է սկզբունքային, այնտեղ որտեղ պետք է հարվածի հարվածելու է, այնտեղ որտեղ պետք է հարվածներ ստանա, ստանալու է հարվածները եւ ամուր կանգնելու է իր ոտքերի վրա եւ մի միլիմետր չշեղվելու ճշմարտությունից, մի միլիմետր չշեղվելու ծառայությունից,
մի միլիմետր չի շեղվելու առաքելությունից։ Եվ ես ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ այո, կոռուպցիայի դեմ պայքարը համարում ենք մեր ամենակարևոր առաքելություններից մեկը։ Որևէ մեկը չկասկածի, որ մարտի 1-ի գործը միչև վերջ, միչև վերջին անկյունները բացահայտվելու է։ Եվ ես բոլորից ուղակի կոչ եմ անում պատրաստ լինել հոգեբանորեն, հոգեբանորեն պատրաստ լինել բացահայտումների ողջ ծավալի։ Որովհետև հեշտ չի լինելու իմանալ այն ամենը, ինչ ես համոզված եմ առաջիկայում կիմանանք։ Եվ ոչ միայն ես գործով։ Այսօր շատ լեգիտիմ հարց են տալիս, ասում են ինչու նոր բացահայտումներ չկան։ Այսինքն տպավորություն է, որ այդ պրոցեսը ինչ-որ ձևով կանգնել է կամ տեղապտույտի մեջ է հայտնվել։ Այո, ճիշտ է դա։ Եվ դա ունի կոնկրետ պատճառներ։ Պատճառ առաջին։ Այսօր Հայաստանում բոլոր քնչական մարմինների և բոլոր քննիչների ծառաբեռնվածությունը կրկնակի անգամ ավելացել։ Այսինքն քննիչներ կան, որ իրենց վարույթում միանգամից 20 գործ են քննում, 30 գործ են քննում, նույնիսկ ավելի, քնչական մարմինների, քրական գործերի ծառաբեռնվածությունը կրկնակի ավելացել է։ Հաջորդը, դատարանները համատարած, եթե ոչ համատարած, առնվազն շատ հաճախ կիրառում են գրավ և մարդկանց կալանքից ազատ են արձակում։ Եվ միջայլոց ասեմ, ուզում եմ շատ պարզ լինել, որտեղ այդպիսի մեկնաբանություններ էլ կա, որ ուրեմն դուք մի կողմից բռնում եք, մենք, իբր բռնողը մենք ենք, չնայած ոչ դեպքերում մենք ենք, մի կողմից բռնում եք, հետո այնտեղ պայմանավորվում եք, հետո բաց եք թողում։ Սա շատ կարևոր հարց է և շատ ծանր մեղադրանք։ Ես ուզում եմ ասել, ազնվոր եմ, չնայած գիտեմ, որ շատեր դա թուլություն կհամարեն, բայց ես խոսքը դրա մասին չէ, ես որևէ կերպ չեմ միջամտում դատական իշխանության գործերին, ոչ թե նրա համար, որ չեմ կարող, այլ որովհետև ես պարտավորվել եմ հանրության առաջ, եւ այո, դատարանները գործում են, այստեղ կա լավ լուր և կա վատ լուր։ Լավ լուրը հետևյալն է, որ մենք այսօր մեր քրեակատարական հիմնարկների ծառաբեռնվածության կալանքի կիրառման պրակտիկայի առումով գտնվում ենք աննախադեպ ցածր մակարդակի վրա։ Այսինքն այն պրոբլեմը, որ մենք 20 տարի ուզում ենք լուծենք, ասում ենք քրեակատարական հիմնարկներով հերթով են քնում, 6 հոգով են քնում և այլն, մի մահճակալի վրա, ինչալու չմտածեք, թե դա պատահական է այդպես արվել։ Դա պատահական չէր պես արվել։ Այսինքն, որ ինչ-որ բան կար, ստենց ուղակի իրավական պրոցեդուրաներն էին այդպես պարտադրում։ Ոչ, դա շատ հատուկ արվել։ Որտեղ ես որպես քրեակատարական հիմնարկներում երկար ժամանակ, բավարար ժամանակ անցկացնում, մարդ ասեմ, դա հատուկ արվել։ Ես որ ասում եմ, քրեական էլիտան Հայաստանում իշխանությունն է ունեցել։ Բայց դրա հետ է կապված։ Բայց քնելու տեղ չունենալը փող է։ Չէ, ով ավելի շատ կմուծվի, որ քնելու տեղ ունենա։ Այդ քնելու տեղ ունենալը, այսպես ասած, լավ տղու բազարը, ով է իրան ճիշտ պահում, ընտրությունների ժամանակ, ընտրություններից առաջ և ընտրությունների հետո, և ընդհանրապես ճշտի իշխանությանը, ով է բավարար չափով ծառայում։ Քրեակատարական հիմնարկները Հայաստանի Հանրապետությունում եղել են ամենախոշոր բիզնեսը, ամենախոշոր բիզնեսը կամ ամենախոշոր բիզնեսներից մեկը։ Եվ դրա իմաստը եղել է շատ պարզ։ Մարդը քրեակատարական հիմնարկից դատապարտյալը ներս մտավ, ինքը կոնվեյերի վրա էր դրվում, և այդ երևույթը հիմա էլ կա, բայց հանդարտ, էդ էլ արմատախիլ կանեն։ Քրեակատարական հիմնարկի դռնից ներս մտավ, ինքը դրվում է կոնվեյերի վրա, և ամբողջ համակարգը աշխատում է, միջև իրա դուրս գալը հնարավորինս իրանից շատ փող քամել։ Կլինի դա հումարի տեսքով, կլինի դա չգիտեմ ինչի տեսքով, մարդիկ տներ են ծախում, որ քրեակատարական հիմնարկում իրանց պարտքերը փակեն։
Ինչքան շատ կանա որ պենքա այնքան ավելի շատ է, չէ՞, ավելի շատ մարդուց են իրանք փողավակում։ Եվ այո, ուզում եմ ասել, որ այս մաֆիոս կառույցի մի մասը այսօր էլ քրեակատարական հիմնարկներում պաշտոններ ազբաղեցնում։ Պաշտոններ ազբաղեցնում։ Բայց ինչի՞ մենք բոլորին չենք հանել։ Շրպած պատճառով։ Նախ ճիշտ չի թացը չորին խառնել ամեն ինչը համահարթեցնել։ Երկրորդն է, որ իրանց հանենք, իսկ ու՞մ ենք բերելու իրաստեղ աշխատելու 70,000 դրամով։ Հարցեր են էս ամեն ինչ, չէ՞։ Հա, գնում եմ կալանքի, էսենց որ գնաց, ժամանակս չի երիքելու։ Կալանքի պրակտիկան ահավոր ցածր է։ Երկրորդը կա պրոբլեմ, իրոք մարդկանց գրավով և այլով կալանքից ազատում են։ Եվ այս կապակցությամբ, այո, քնչական մարմինները շատ անհանգստացած են, որովհետև լավ է դա թե վատ, ի վերջո Հայաստանում քնչական մարմինները նախկինում աշխատել են այդ տրամաբանությամբ եւ շատ դեպքերում իրոք օբյեկտիվ է։ Եթե օրինակ մարդը մեղադրվում է ընտրակաշարք բաժանելու մեջ եւ նրան կալանքից ազատ են արձակում, նա հնարավոր արդեն իր ամբողջ ցանցի հետ որպես վկաների հետ աշխատելու հնարավորություն ա ունենում։ Ես մարդիկ տեսնում եմ, որ բռնեցին, բաց թողեցին, ոնց որ այս թեման ենք անել, լուրջ չի։ Իրանց է, եթե բռնեն, նույնիսկ էլի բաց են թողելու էլի։ Այսինքն, սա կոնկրետ խնդիր է, որ այո, մեր քնչական մարմինները ունեն։ Բայց մյուս կողմից, ես չեմ բացառում, որ կան դեպքեր, որտեղ դատարանը իրոք իր համոզմունքի ոչ թե այլ կոռուպցիոն եղանակներով կամ այլ ազդեցություններով իրոք որոշում է կայացնում։ Այստեղ էլ թացը չորից տարանջատելու խնդիր կա, եւ մենք կարծես թե եկել ենք այն համոզման, որ մի առաջիկայում պետք է ուղղակին նստենք, վերլուծենք բոլոր գործերը եւ հասկանանք, քանի տոկոսն է գործերի, որ իրոք մենք համաձայն ենք, որ այդ մարդը պետք է գրավով ազատ կամ որևէ ձևով ազատ արձակվեր, իսկ քանի տոկոսն է, որ դա անթույլատրելի է եւ դա արվել է կոնկրետ քրեական գործին խոչընդոտելու համար, եւ մենք պետք է գանք այստեղ համապատասխան հետեւությունների։ Բայց ես ուզում եմ ձեզ ասել միանշանակ, որ ես որևէ մեկի հետ որևէ պայմանավորվածություն, առավել ևս դատարանների վրա ազդեցություն չունեմ, եւ ասեմ, չեմ էլ բացառում, որ պետական կառավարման մարմիններում կարող են լինել օղակներ, որ եթե դատական համակարգին ես հրանք չեմ տալիս, դա ի՞նչ նշանակում, որ դատական համակարգը հրանքներ չի փնտրում։ Ես չեմ բացառում, որ հրանքներ կարող է ստանալ եւ այսօրվա իշխանության որևէ օղակներից, ես չեմ բացառում, որ կարող են ստանալ նախորդ իշխանության որոշ օղակներից։ Բայց շատ կարևոր է, որ այս թեման մենք պարզ դիագնոզը դնենք, նոր բուժում նշանակենք, թե չէ այնեն չլինի, բուժումը նշանակենք, հետո նոր պարզվի սխալ դիագնոզ ենք դրել, սխալ բուժում ենք արել, ամեն ինչ ավելի վատթարացնելով։ Մի բան պարզ է, ինչպես նախկինում ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, ժողովրդից թալանվածը կոպեկ-կոպեկ վերադարձվելու է։ Այո, այսօր կան գործեր, հա, իմիջիայլոց, ուրիշ խոչընդոտներ էլ կան։ Օրինակ, ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ կա գործ, որը արդեն 100%-ով ապացուցված գործ է, եւ արդեն 2 ամիս մենք մեր ձեռքի տակ ունեցած մի թղթի ոչ պաշտոնապես պատասխանի, պաշտոնական պատասխանին ենք սպասում, որը մտավ նախաձեռնությունը լինելու այդ պատգամավորին կալանավորելու վերաբերյալ, դա կաշարքի գործ է։ Բայց օրինակ այդ 3 ամիսը, որը մի քիչ էլ կապված է օտար երկրյա դիվանագիտական ներկայացության հետ, 3 ամիս այդ թուղթը չի գալիս։ Եվ մի քիչ մեր դեսպանատունը լավ չի աշխատում, մի քիչ չգինեն գուցե այդ երկրի հետ որոշ կապեր կան, որ ձգում են։ Ամեն օր, այսօր էկուց, լավ, կարելի է մի շաբաթ էլ ձգել, կարելի է մի ամիս էլ ձգել, տարբերակ չկա։ Այդ պատգամավորը կալանավորվելու է, եւ դա լինելու է երրորդ հանրապետության պատմության ամենախոշոր կաշարքի դեպքը, որ իրա թելերով տանելու է էլի ուրիշ բարձրաստիճան պաշտոնյաների հետևից։ Եվ ես ուզում եմ, սա ինչի համար եմ ասում, սա ուզում եմ ասեմ, որ Ժորժ ջան, պետք չի, որ ամեն անգամ, ամեն օր ես հայտարարեմ ես ամեն ինչը, սրանք հայտարարված են մի
քանի անգամ եւ բացառված է որ մենք մեր սկզբունքներից մի միլիմետր անգամ շեղում տանք ասենք 3 ձերբակալվում է 2 օր առաջ ձերբակալվում է հարկային տեսության պետի տեղակալ 1 միլիոն դրամ կաշառք վերցնելիս Դուք բացատրեք ով այն մարդը, որ այսօրվա Հայաստանում կաշառքը պահանջում ու վերցնում։ Ով այդ մարդը, ինչա ներկայացնում, ինչա տեղատրված նրա գանգատուփի մեջ։ Մի հատ մեկը կարա ինձ բացատրի։ Եվ այս առումով ուզում եմ ես ասել հետևյալը, այո, հեղափոխություն տեղի ունեցել, իշխանափոխություն տեղի չի ունեցել։ Քանի Հայաստանում պաշտոնյա կա, որ մտածում է, որ ինքը կարա կաշառում վերցնի, այս նշանակում է իշխարափոխություն տեղի չի ունեցել։ Հեղափոխությունը այո հաջողվեց անել 1.5 ամսվա ընթացքում։ Իշխարափոխությունը շատ ավելի բարդ պրոցես է, եւ այդ պրոցեսը առանց նոր խորհրդարանի տեղի չի ունենալու։ Որտեւ այդ պաշտոնյաների մեծ մասը, թե հարկային, թե մաքսային, թե ոստիկանական բոլոր համակարգերում նշանակված են այստեղից գրացած ազդակներով։ Վերադառնալով ընտրական օրենսգրքի թեմային, ես այսօր պաստորին չեմ հասցնելու բոլոր հարցերին անդրադառնամ, փորձեմ եզրափակիչ խոսքում էլ կանդրադառնամ։ Վերադառնալով ընտրական օրենսգրքի թեմային, ի վերջո պատասխանեմ նաև հարցին, թե արդյոք, եթե առաջիկա խորհրդանական ընտրությունները տեղի ունենան հին ընտրական օրենսգրքով, դրանով կոռումպացված համակարգը ռևանշի հասնելու հնարավորություն կունենա։ Պատասխանը միանշանակ է, ոչ, որովհետև համակարգն ու դավադրությունը ամբողջությամբ բացահայտված է, եւ ուրեմն ժողովրդի հետ երկխոսությամբ մենք կփակենք ապօրինի ռևանշի բոլոր հնարավոր սողանցքները։ Ժողովրդի հաղթանակը առաջիկա խորհրդանական ընտրություններում ախուսափելի է, նույնիսկ հին ընտրական օրենսգրքով։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ աշխարի բոլոր կոռումպացված համակարգերը պարտվել են իրենց իսկ գրած օրենքներով։ Իրենց գրած աշխարհում չկա տենց իշխանություն, որ ուրիշի գրած օրենքով ապարտվի։ Բոլոր կառավարությունները, խորհրդանական մեծամասնությունները իրենց գրած օրենքով են պարտվել։ Ինչպես մեզ հաջողվեց հենց Սերժ Սարգսյանի համար գրած համադրությամբ։ Այդ համադրությունը Սերժ Սարգսյանի համար էր, չէ՞ գրած։ Ինչպես մեզ հաջողվեց հենց Սերժ Սարգսյանի համար գրած համադրությամբ։ Հասնել Սերժ Սարգսյանի հրաժարականին, այդպես էլ ՀԿ-ի համար գրված օրենքներով մենք ընտրություններում կհաղթենք հանրապետականին, ապահովելով հեղափոխության վերջնական հաղթանակը եւ իրական իշխանափոխության հիմքերը դնել։ Եվ չնայած կա արտահերթ նիստով ընտրական օրենսգրքում փոփոխություններ նախկացնելու հնարավորություն, բայց ես Ժողովուրդ ջան, ուզում եմ ելի մի բան ասեմ, հարգելի հանրապետականներ, ձեզ անընդհատ սխալողությամբ են տանում։ Որովհետև տեսեք, այդ հին ընտրական օրենսգիրքը պահելով դուք մեզ մեծ ծառայություն եք մատուցում։ Որտեղ մենք ինչ ենք ուզում ընտրական օրենսգիրքը փոխենք։ Որպեսզի ընտրական պրոցեսը հնարավորինս քաղաքական բանավեճի տրամաբանության մեջ տնենք։ Հենց այդ ռևանշիստական մղումները պահեցի։ Ընտրությունները մենք ուզենք չուզենք ընելու ասեմ ու սպիտակի տրամաբանության մեջ դուք 0 ծայր եք ստանալու։ Ձեր միակ շանսը հնարավորինս քաղաքականացնել, որպեսզի մենք խոսենք արդեն փակված համարենք այդ հին թեման, խոսենք ծրագրերից, բյուջեից, հարկերից, խնդիրներից, տնտեսական հեռանկարներից, որտեղ դուք բավականին մեծ ինֆորմացիա ունեք կուտակած եւ կարող եք հանդես գալ որպես այդպիսին։ Ի վերջո այդ ռևանշիստական բաները թողեք, որովհետև դա ձեզ մենակ վնասում է։ Ի վերջո համակերպեք, որ դուք վերջ անդիմություն, գոնե անդիմություն մնալու ձեր շանսը պահպանեք։ Դուք դա նույնիսկ եք չեք ուզում պահպանել։ Հին ընտրական օրենսգրքով դուք ընդհանրապես չեք անցնելու։ Դուք ապագա խորհրդանշ, ձեր միակ շանսը փոփոխված ընտրական օրենսգիրքն է։ Պարզ համամասնական ցուցակը, որ այդ լարվածությունը, ինչքան լարվածությունը մեծ եղավ, այնքան ձեր դեմ աշխատում։ Դուք եք չան ընդհատ ասում, ես մթնոլորտը պետք է փոխել, ես մթնոլորտը։ Շահմազանովը հարցնում է, ասում է, այդ բարիկադները մենք ենք կառուցել, բա ով է կառուցել։ Դուք եք կառուցել ձեր կոռուպցիայով, ձեր անընդհատ դավադրություններով, ձեր անընդհատ անադեկվատ մեկնաբանություններով։ Դուք եք կառուցել այդ բարիկադները։
Եթե բարիկադները մի բան են, որի վրա մենք մեզ ենքան վստահ ենք զգում, որ կուզում եք կառուցեք, կառուցեք, մենք խնդիր չունենք։ Բայց մեկը չկա ձեր շահը ձեզ բացատրի, ես չեմ հասկանում։ Իդեպ այլ դավադրությունների մասին։ Խոսքի սկզբում ասի, որ այսօր իմ վարչապետի թեկնածու առաջադրվել ունի ֆորմալ նշանակություն։ Եվ առաջադրման իմաստը առաջիկա խորհրդանական ընտրությունների լեգիտիմության շուրջ շարկումների որևէ հնարավորություն չթողնելն է, առաջիկա ընտրությունները կասեցնելու որևէ իրավական սողանցք բացառելը։ Ուզում եմ պարզաբանել, թե ինչպես եւ ինչու է կայացվել այսօրվա որոշումը իմ առաջադրելու։ Ինչպես գիտեք, Հանրապետության նախագահը չի ստորագրել ազգային ժողովի կանոնակարգում կատարված տխրարճակ փոփոխությունները, որ հոկտեմբերի 2-ի ճգնաժամի պատճառ դարձավ եւ օրենքի սահմանադրականության հարցով նախագահ դիմել է սահմանադրական դատարան։ Հիմա ինչ կապ ունի այս իրավիճակի հետ։ Ուրեմն մենք ստանում ենք հավաստի ինֆորմացիա, որ այդ գործի քննարկման կոնտեքստում սահմանադրական ինչ-որ մարդիկ կան, ակտիվ բանակցում են, որ սահմանադրական դատարանը որոշում կայացնի, որ եթե վարչապետի թեկնածու չի առաջադրվել եւ այդ հարցով քվեարկություն չի եղել, ուրեմն դա չի կարող հիմք դառնալ ազգային ժողովը լուծարելու։ Պատկերացրիք։ Եվ այս որոշումը կարող է շատ արագ ընդունվել եւ նույնիսկ կարող է շատ ուշ ընդունվել եւ ամբողջ արտահերտ ընտրությունների լեգիտիմությունը դներ կասկածի տակ եւ պրոցեսը մտցնել փակուղի։ Եվ որպեսզի պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը, սահմանադրության 149-րդ հոդվածը ասվում է. վարչապետ չընտրվելու դեպքում քվեարկությունից 7 օր հետո անցկացվում են վարչապետի նոր ընտրություն եւ այլն եւ այլն։ Այս քվեարկության բառի համար իմ առաջադրվելու ամբողջ իմաստը այն է, որ այսօր ի վերջո տեղի ունենա քվեարկություն, որին դուք չմասնակցեք կամ մասնակցելից կողմ չքվեարկեք կամ դեմ քվեարկեք, որպես այս հարցը փակվի։ Այսինքն ես չասի, որ դուք, ես տեսեք մի անգամից ռեակցիա, ասի որոշ ուժեր, որ ես ասի դուք։ Մենք մեզ ուշելու կարիք չկա, մենք ամեն ինչ շատ լավ տիրապետում ենք։ Այսինքն հասկանում եք, ես մտնելու այս ամենը այսքան մանրամասնորեն նկարագրում եմ ոչ միայն մեր ժողովրդի, մեր գործողությունների բոլոր մոտիվացիաները ցույց դնելու, այլ ի վերջո նախորդ իշխանության ներկայացուցիչներին կոչով դիմելու համար։ Պարոնակ, վերջ տվեք ձեր դավադիր կեցվածքին եւ պահվածքին։ Համակերպեք ի վերջո, որ Հայաստանում տեղի ունեցել անշրջելի քաղաքական փոփոխություններ, որ ժողովրդի հաղթանակը այլընտրանք չունի, որ վերադարձ անցյալին չի լինելու երբեք եւ ոչ մի պարագայում։ Մի քանի անգամ օգոստոսի 17-ին, հոկտեմբերի 2-ին մենք ցույց ենք դրել ձեզ, թե ինչքան վտանգավոր եզրագծով եք քայլում։ Բայց ամեն անգամ, երբ հանուն մեր պետության եւ հայրենիքի, հանուն սիրո եւ ամերաշխության հեղափոխության արժեքների վերադարձել ենք սովորական կյանքի եւ առօրյայի, նույն պահից դուք սկսել եք դավադիր թելեր թելել։ Այսինքն ու ինչի համար մեզ քննադատում են, ճիշտ են ասում։ Մենք ամեն անգամ այդ սրացումից հետո, նույնիսկ հոկտեմբերի 2-ին ներկայ են եղել մարդիկ։ Ինձնից ինչքան մեր ջանքերը պահանջվել, որ ամեն ինչը մենք նորմալ հանգիստ այդ օրը հանգուցալուցենք։ Բայց ամեն անգամ, ախր ես չեմ հասկանում, կարելի է այդքան շարունակաբար քաղաքավարությունը կորեկտությունը մեկնաբանել որպես թուլություն։ Այսինքն, որևէ մեկը դեռ կարիք ունի համոզվելու ժողովրդի ուժի մեջ, մի գնացեք այդ ճանապարհով, որովհետև չի կարելի երկիրը անընդհատ պահել նյարդային մթնոլորտում։ Ժողովրդի նյարդերը այո պինդ են, շատ պինդ են, եւ այս ընթացքում ցույց է, բայց ի վերջո կարող մարդկանց նյարդերը կարող է տեղի տալ։ Ինչ եք ուզում դուք ընդհանրապես։ Դադարեցրեք այդ դավադիր կեցվածքը ու պահվածքը։ Այսինքն մեզ ինչ ուզում եք հավասարակշռությունից անել, մեզ չեք կարող, անկեղծ ասեմ։ Բայց ժողովրդին կարող ենք, դա էլ անկեղծ ասեմ։ Ու դա հեչ լավ ճանապարհ չի։
Ես ասացի նաև, որ այո, հեղափոխություն տեղի է ունեցել, իշխանափոխություն պետք է տեղի ունենա, եւ նաեւ այս ամեն ինչի արդյունքում, որ արտահերթ խորհրդանական ընտրությունները անխուսափելի են, որպեսզի մարդիկ տեսնեն արձանագրվի քաղաքական վիճակը։ Ես ասում եմ, ես նկարագրում եմ, որ ցույց տալու համար, որ արտահերթ խորհրդանական ընտրությունները ոչ թե մեր կուսակցության, մեր քաղաքական թիմի շահերից է բխում, այլ Հայաստանի շահերից է բխում։ Որտեղ մի անգամ մենք շատ ձայն կստանանք, մյուսները քիչ կստանան, հաջորդ անգամ մյուսները շատ կստանան, քիչ դու գոնե համոզվել եք, չէ, որ մենք եւ մեր կապանի ընտրությունների օրինակը, մենք մեր առաջադրած ոչ բոլոր տեխնացուներն են հաղթել։ Մի քանի տեղերում մենք պարտվել ենք։ Դու գոնե համոզվել եք, չէ, ես բացառում եմ, մենք մեր ձեռները կկտրենք, ընտրությունների արդյունքները չենք կեղծի։ Ես ասում եմ, եթե Հայաստանում որևէ ընտրության արդյունք կեղծի, ես կեղծվի, ես անձամբ իմ ապրած կյանքը կհամարեմ անիմաստ։ Այն ինչ որ տեղի է ունենում, սա ինձ համար չի, մեզ համար չի, սա բոլորիս համար է, ցանկացած քաղաքական մարդու համար, ով ուզում է քաղաքականությամբ զբաղվի, բոլորի համար է, որ սա շանս է ստեղծում, որ ոչ թե պատգամավորները գնան վարչապետից դաբրոստանան, այլ գնան ժողովրդից դաբրոստանան։ Սա ինչ վատ է, ես չեմ հասկանում։ Լավ, ասենք ենթադրենք հաղթեցինք մի ընտրություններում, մյուսում է պարտվելու ենք, որևէ մեկ ուրիշն է հաղթելու, չէ։ Այս փուլում մեր բոլորի շահերից է բխում, որպեսզի մենք նորմալ քաղաքական կուլտուրա հաստատենք Հայաստանում, որի վերջո հեղափոխություն, ինչի մաս, ինչի համար է հեղափոխություն տեղի ունեցել ժողովուրդ, դեմ անդադ ընտրությունների արդյունքները կեղծվել են։ Եթե մարդիկ իմանան, որ իրենք ընտրություններով կարողանալու են իշխանություն եւ կառավարություն փոխեն, հեղափոխություն կարիք չի լինի, որովհետեւ հեղափոխության օրը տեղը ժամը բոլորն իմանալու են, ով որտեղ երբ ուզեց հեղափոխություն անի, գնալու անի, մի հատ քիրա քվեով գնալու է հեղափոխություն անի։ Ինչի՞ ձեզ թվում է, թե մարդկանց հաճելի է, հա, ինձ տենց հաճելի է գնալ Ֆրանսիայի հրապարակում վրանի մեծ քշերը քնել, այդ տենց առանձնահատուկ հաճելի է, հա, կամ ազգային ժողովի պատգամավոր ընդներով ծարեր չոլերում, ասենք ենթադրենք դողալով, մրսելով, չգինեմ, եւ այլն, եւ այլն։ Է հաճելի չի, բոլորն ուզում են այդ շանսը պահեն, ընտրական տեղամասում անել հեղափոխություն, իշխանափոխություն, եւ մենք հանուն այդ շանսը ենք պայքարում։ Ես էլ եմ ասում, եւ դրա մեջ չափազանցություն չկա, որ պահին որոշի ժողովուրդը, որ ես պետք չի լինեմ վարչապետ, ես 15 րոպե չեմ մնա, վաղը որոշի, վաղվանից ես չեմ լինի։ Եվ ես առումով իշխանափոխություն, հեղափոխություն, տրամաբանությունը հիմա տեսնում եք, անընդհատ տարբեր գյուղերում դրսևորումներ են լինում, գյուղապետի հրաժարականն են պահանջում, եւ այլն, եւ այլն։ Եվ սա էլ է կոնկրետ պրոբլեմ։ Ճանապարհ են փակում, անընդհատ ինչ որ, ես կարծում եմ, որ էլի այս տրամաբանության մեջ պետք է երկու մեթոդ լինի։ Նախ են համայնքի ղեկավարները, ովքեր գտնում են, որ իրենք ունեն ժողովրդի վստահությունը, նախ իրենք պետք է, եվ որևէ կասկած կա դրա այդ կապված, պետք է իրենք հրաժարական տան, ասեն արտահերտ ընտրություններ ենք նշանակում, ես համոզված եմ, որ ժողովուրդը մեր ինձ ձայն է տալու, եւ գնան ընտրվեն այն պայմանում, որ մենք երաշխավորում ենք, մի քվե չի կորելու։ Իսկ երկրորդը նրանք, ովքեր պահանջում են, թեկոս չի տալիս, դրա համար պետք է աշխատել մեթոդաբանորեն, թող գնան իրենց համայնքի ընտրողների կեսից ավելի ստորագրությունը հավաքեն, ուղարկեն կառավարություն։ Ինչ է տեն չիննի, որ 5 հոգով կանգնեն, ասեն մենք պահանջում ենք հրաժարականը։ Է 5 հոգով, մենք որ 5 հոգով մնայինք հրապարակում, Սերժ Սարգսյան հրաժարական կտար, կամ 10,000 հոգով ընեինք, լավ։ Այսինքն չի կարելի ամեն ինչը բերել բան անել, 5 հոգով փակենք դուռը, 5 հոգով փակենք ճանապարհը, 5 հոգով էսան, թեկուս 10 հոգով, թեկուս 100 հոգով, այնտեղ որտեղ կա ենթադրենք 3,000 ընտրող, 100 հոգու ձայնը, 500 հոգու ձայնը նույնիսկ վճռական չի լինելու։ Ստորագրություն հավաքեք 1500 հոգու եւ ուղարկեք կառավարություն։ Կառավարությունը կգնա լիազորված նաեւ ձեր անունից, կբացատրի իրավիճակը, ասենք եղբայր հրաժարական տու արտահերտ ընտրություններ արա, մենք երաշխավորում ենք, որ ոչ մեկի դեմ ձայն չի կեղծվելու, ոչ էլ օգտին։ Գնացեք, ստացեք ձեր քվեն, ասեք տեսակ, որ մենք ճիշտ էինք։ Ինչ կարիք կա տենց կարճած մնալ աթոռներից։ Ինչպես որ ես կոչ եմ անում եւ գործող գյուղապետերին, եւ նրանց ովքեր եւ քաղաքապետերին, եւ նրանց ովքեր պայքարում են նրա դեմ, չի կարելի այդ նյարդային մթնոլորտից պետքա դուրս գալ, անընդհատ նույն ցիկլի մեջ մնալ։
Նրանք ովքեր վստահ են, որ իրանք ժողովրդի քվեն ունեն, կամ ոչ թե կարող վստահ չեն, բայց ինքնազգացողության հարց կա։ Ես օրինակ այս 5 ամիսների ընթացքում մի բանում համոզվել եմ, եւ կարող եմ դա շատ հստակ խոստով անել։ Ժողովրդ անիմաստ գործա առանց ժողովրդի վստահությունը ունենալու լինել իշխանություն։ Ուղղակի անիմաստ գործա, ժամավաճառություն։ Չի ստացվի ոչին բան։ Որտեւ հենց այդ ինստիտուտի իմաստն է դա։ Նույնն է գյուղապետի եւ թաղապետի, բանի, քաղաքապետի։ Այսինքն նրանք, ովքեր գործող պաշտոնյային եւ խնդիր կա համայնքում, իրենք պետք է նախաձեռնեն արտահերտ ընտրություններ։ Լավ չեն նախաձեռնում իրենց դեմ գործողները։ Պետք է գնան ինստիտուցիոնալ ճանապարհով, ոչ թե 4 հոգով համանկապետանի դուռը փակեն, ասեն ներս մի մտեք։ Գնացեք ձեր համայնքում կա 10,000 ընտրող։ Գնացեք 5,000 ստորագրություն հավաքեք։ Անուն, ազգանուն, հասցե, հեռախոսի համար, ազնագրի համար եւ ստորագրություն։ Եվ ուղարկեք մեզ, բոլոր տեղից պետք չի ամենտեղ ամենուր փակել ամեն ինչ։ Երբ որ այդքան, իսկ եթե չի կարողանում այդքան ստորագրություն հավաքեք, նշանակում է չի հասունացել ձեր համայնքում այդ խնդիրը։ Հեղափոխությունը չի հասունացել։ Այո, քաղաքական ակցիաներ արեք, ձեր դիրքորոշումները արտահայտեք, բայց առանց ուրիշների իրավունքները խախտելու։ Ես էլ կապանում եմ ասցի։ Հիմա կարող ասեն, բան, մարդով ամբողջ Հայաստանի ճանապարհներ փակում է, հիմա մի գյուղի ճանապարհ փակելու հետ կապված արտահայտվում է։ Այո, ես ասում եմ, երբ որ մի ճանապարհ փակել եմ, 1000 անգամ ներողություն եմ խնդրել այդ ճանապարհով անցնել չկարողացող մարդկանց։ Այնքան ներողություն եմ խնդրել, ասել են՝ լավ փակում ես, փակի։ Այսինքն ինչ որ ձևով նրանց այսքան ընթացքում ես չեմ տեսել, որ ճանապարհ փակող մեր հայրենակիցները որը մեկից ներողություն խնդրեն։ Եթե բամարդիկ գնում են, ասենք, միջպետական ճանապարհը փակվում է, տեղից տեղ են գնում, եկեք բազմա 4 ժամ չեն կարող գնալ։ Այդ չի կարելի տենց։ Եթե ես կոչ եմ անում, եւ հույս ունեմ, որ ես կոչին կհետեմ, որովհետեւ այո, իշխանությունը նաեւ ունի պարտականություն այդ կոմունիկացիաների աշխատանքը ապահովել։ Ինձ 3 րոպե է մնացել, ես անկեղծ ասած, ինչ հարցերի եմ ուզում անդրադառնալ նաեւ։ Ուզում եի ընդհանրացիկ տնտեսական վիճակին անդրադառնա եւ այն process-ներին, որոնք կատարվում են տնտեսության մեջ, եւ տնտեսական ցուցանիշների անդրադառնալ։ Ուզում էի հարկային համակարգին, հարկային օրենսգրքին անդրադառնալ։ Ուզում էի արտաքին քաղաքականության հարցերին անդրադառնալ եւ ուզում էի Ղարաբաղի հարցին անդրադառնալ։ Չնայած Ղարաբաղի հարցի հետ կապված ես այն ինչ որ ուզում էի ասել, ընդհանուր առմամբ 4 օր առաջ Լիբանանի մեր հայրենակիցների հետ հանդիպման ժամանակ ասել եմ եւ դրա տեսագրությունները կան, բայց եթե հարց ու պատասխանա լինելու, կարծում եմ հարց ու պատասխանի ընթացքում հնարավորություն կլինի, որ այս թեմաներին եւ այն ամեն ինչին ինչ չհասցրի անդրադառնալ, անդրադառնա։ Եվ քանի որ 2 րոպե դեռ կա, ես ուզում եմ էլի կոչ անել, որ այստեղ Էրիկվանից լարվածություն է եւ խառնաշփոթ է, մի մասը անհանգստանում է, որ այսօր ինձ վարչապետ չեն ընտրի, մյուս մասը անհանգստանում է, որ այսօր ինձ վարչապետ կընտրեն։ Ես ուղղակի իսկապես կոչ եմ անում, որ մենք մեր գործողություններով գնանք ուրիշ ճանապարհով։ Այս մթնոլորտը պետք է իսկապես փակել հին էջը եւ նոր էջ բացել, եւ այդ նոր էջը ամենակարևոր, ասում եմ, տեղական ինքնակառավարման Երևանի ավագան ընտրություններից հետո այլ պնդումներ կային, բայց հույս ունեմ, որ ստիմ ընտրություններից հետո, որ կապանը մեզ համար սկզբունք, տեսակ ինչ սկզբունքային նշանակություն ունեցող հարցեր, բայց մի քվեատ հերթիկի որևէ մեկը չի կպել եւ չի կարող կպնել, քանի ես վարչապետ եմ Հայաստանի Հանրապետության, երկրում մի քվեատ հերթիկով նույնիսկ որևէ ընտրությունների արդյունք չի կեղծվելու, անկախ նրանից, թե այդ ընտրությունների այդ արդյունքը ինչ նշանակում մեզ համար, կառավարության համար, իշխանության համար։ Այնպես որ ձեզ կոչ եմ անում քվեարկությանը կամ չմասնակցել, կամ դեմ քվեարկել, կամ ձեռնպահ եւ որևէ կերպ կողմ չքվեարկել այսօր ինձ վարչապետ ընտրելուն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ղեկավար գործընկերներ, պարոն Փաշինյանին հարցերով դիմելու համար խնդրում եմ հերթագրվել։